Արսեն, Ասա, դու երբ կգաս։ երբ որ գամ, զանգել ես այդ հարցնես։ Արսեն, խնդրում եմ, սենց էլ չի կարող շարունակվել, մենք պետքա խոսենք։ Ես բանա, մի անգամ եմ ասում։ Բայց Արսեն, Արդեն ասեցի, էլ չզանգես։ Արսեն։ Այդ լավ է որ ժպտում ես։ Գիտես ինչն է տարօրինակ։ Ինչ է։ Զարմանում եմ, ոնց կարար Աշոտից Ցինայի նման աղջիկ ծնվեր։ Դե դա Աշոտը լրի վերջն է։ Ախպերս վերջը չի, վերջի վերջն է։ Դրա նման աշխարհում չկա։ Իջնեմ ոտերդ պաչեմ, ելնեմ գլուխդ ջարդեմ, լրիվ ինքն է։ Լիզա, Ինչի ես ուզված աղջիկս։ կներեք, որ ձեզ բերեցի, այստեղ հասցրեցի։ Ոչ մի խնդիր։ Հանգստացիր աղջիկս։ Ասա տեսնեմ, թե ինչ է եղել։ Ես ահավոր վիճակում եմ, տիկին Լիզա։ Խճճվել եմ, չգիտեմ ես ամեն ինչի միջից ոնց եմ դուրս գալու։ Խճճվելու ոչինչ չկա։ Հանգիստ պատմիր տեսնեմ ինչ ապատահել։ Ես ինձ այնքան վատ եմ զգում։ Չեմ ուզում նենց տպավորություն լինի, որ փաթաթվում եմ Արմանի վզին։ Ոչ ոք նման բան չի մտածում, ու այդպիսի բան չկա, դու հանգիստ եղիր։ Ես շոկի մեջ եմ, տիկին Լիզա։ Ախր ամեն ինչ այնքան պարզ էր։ Գալուցս առաջ անգամ կասկած չէի կարող ունենալ, որ Արմանը այսքան փոխվել է, որ ես կորցրել եմ այն տղամարդուն, ում հետ տարիներ շարունակ նույն հարկի տակ եմ ապրել։ Դու հանգիստ եղիր։ Դու Արմանին չես կորցնի, ես դա քեզ խոստանում եմ։ Չէ։ Արմանն էլ առաջվանը չի, տիկին Լիզա։ Նա անգամ մի օր, մի գիշեր չքնեց այս տանը, նույնիսկ հղիությանս մասին իմանալուց հետո։ Իսկ ասես, թե ինչ արեց։ Ասաց, որ երբեք չի հրաժարվի երեխայից, եթե իհարկե որոշեմ ունենալ։ Այսինքն ինչ է նշանակում, եթե ես որոշեմ ունենալ։ Երեխան արդեն կա, ու դա փաստ է, ու որևէ մեկը դրա վրա աչք փակել չի կարող։ Բայց այս երեխան Արմանի պլանների մեջ չկա, տիկին Լիզա։ Իսկ ես երբեք չեմ պատրաստվում երեխային որպես զենք օգտագործել։ Ես ուղղակի հիմա անելանելի վիճակում եմ։ Մայրս հեռու է, չեմ կարող այս լուրը հեռախոսով հայտնել։ Ու կուզեմ ինձ ինչ-որ խորհուրդ տաք, ինչպես կտայիք ձեր աղջկան։ Ինչ-որ անտուն կատու չի կարող ձեր միջև կանգնել։ Արմանը քեզ սիրել է։ Դուք միասին բիզնես եք ունեցել, միասին ապրել եք, միասին մի կյանք եք ունեցել։ Հիմա ինչ-որ ծանոթություն, որը չգիտես ինչով կվերջանա, չի կարող ձեր կապը խանգարի։ Իսկ եթե չէ, եթե դա իսկական սեր է, ես չեմ կարող խանգարել Արմանի երջանկությանը, տիկին Լիզա։ Չէ, աղջիկս, դա երջանկություն չի։ Տղամարդը երջանիկ է նրա հետ, ում կողքին իրեն հանգիստ ազգում։ Ախր ամեն ինչ շատ լավ էր։ Մենք երկուսս նույն երազանքներն ունեինք, նույն նպատակները, նույն ցանկությունները։ Էլի ունենք։ Ամեն ինչ կփոխվի, այ կտեսնես։ Ես շատ եմ ուզում, որ ամեն ինչ փոխվի։ Ախր ինձ համար շատ դժվար է համակերպվել ուրիշ կնոջ գոյության հետ։ Բայց էլ ոչինչ անել չեմ կարող։ Ես քեզ հասկանում եմ։ Մենք հիմա ամեն հարց իր տեղը կդնենք ու բոլոր հարցերին լուծում կտանք։ Ես եւս մեկ անգամ քեզ դա խոստանում եմ։ Հասանք։ Ինչ սիրուն է։ Դուրդ գալիս է։ Շատ։ Գիտես, ես երբեք Ծաղկաձորում չեմ եղել։ Չէ, լուրջ։ Սա ուզում ես ասես դու ընդհանրապես Ծաղկաձորում չես եղել։ Ոչ մի անգամ։ Սա քո առաջին անգամն է։ Լավ։
Խոստանում եմ, որ դուրդ կգա։ Վստահ եմ։ Բարև լսում եմ ձեզ։ Համար էինք ուզում ձեզ մոտ վերցնել։ Դուք մեզ մոտ ամրագրում ունեք։ Չէ, որ ճիշտ ասեմ։ Լավ, հիմա տեսնեմ։ Այս պահի դրությամբ մենք ունենք ազատ համարը։ Խնդրում եմ ձեր անձնագիրը տվեք ինձ։ Բանեցի։ Ես հիմա ձեզ ներկայացնում եմ հյուրանոցի պայմանները։ Ձեր համարի արժեքի մեջ է մտնում նախաճաշ, լողավազան ջակուզիով, բիլիարդ, Wi-Fi։ Ձեր անձնագիրը ձեզ վերադարձնում, խնդրեմ, եւ բանալի։ Ձեզ ցանկանում ենք հաճելի հանգիստ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Տեսություն։ Հա, մամ։ Դինա ջան, ինչ ես անում։ Ճաշ եմ եփում, մամ։ Էլի ճաշ ես եփում։ Հետաքրքիր է, բա Էլիզան ուր է։ Տանը չի։ Դե հա։ Ինքը իրեն 18 տարեկանի պես է պահում, որ ժամին ուզում է գնում է, երբ ուզում է գալիս է։ Լավ է, էլի։ Լավ էլի, մամա։ Գիտես ես ինչի վրա եմ զարմանում, Դինա։ Որ այսքան բանից հետո դու էլի պաշտպանում ես։ Մամա, ինչ անեմ, կասես։ Այս տան հարցը ես եմ, ուրեմն ես պիտի անեմ։ Աղջիկ ջան, հասկացանք, հարցն ես, բայց ոչ թե ծառան։ Երբ եկա ձեր տուն ճաշ ես եփում, երբ զանգեցի քեզ ճաշ ես եփում, վրայցից սոխարացի հոտ է գալիս արդեն, հերիքա։ Վայ, մամա։ Դինա, բարես գոնե Արսենը հետդ դավ, հա։ Ուզում եմ այդքան մինուսի մեջ գոնե մի հատ պլյուս լինի։ Սրանից լավ չէ լինում։ Հա, ինչ լավ աղջիկս, շատ լավ է, ուրախ եմ քո համար։ Շատ եմ մտածում Դինա քո մասին։ Այն բոմժդ էլ ինչ հայտնվել է, աչքերից քուն չի գալիս։ Հետ ինչ գործերի մեջ ա դա մտել։ Լավ, մամ, ճաշ եմ եփում։ Կլինի հետո խոսենք։ Լսի, դու էլ հորդ պես պիստոնավորված ես։ Երկու բառ չեմ կարում խոսեմ։ Բարև լսի ջան։ Բարև։ Չես պատկերացնում ինչ լավ բան արեցիր, որ եկար։ Ես եկել եմ, որ մեկ ընդմիշտ վերջ դնեմ այս անհեթեթ պատմությունը։ Հասկանում եմ։ Որ կողմ ենք գնում։ Դեպի վերև։
Լուսի, ես չգիտեմ դուք ինչ կորոշեք, բայց իմանցի, որ Հայկը իրոք չգիտեր, թե դու ով ես, ու որ Ձինայի հետ կապ ունես։ Ես այդ մասին չեմ ուզում խոսել։ Հասկանում։ Լյուս։ Մինչև պապայի հետ ես խոսամ, ասացնես կարգավորի։ Անպայման։ Պապ, Ja, Arsen ջան։ ոնց ես։ Լավ եմ, տղա ջան։ Ես ո՞նց եղել օֆիս ես եկել։ Խոսալու բան ունեմ հետդ։ Նստի։ Ինչ ա եղել։ Դե երեք բա պահովել էի մի քիչ լավ բան չստացվեց։ Հա, Արմանի, հա։ Հա, սիրուն բան չեղավ, աղբորս նեղացրիք։ Ես էլ եմ այդ ասում։ Ոնց որ մի քիչ լավ չստացվեց։ Ես էլ Արմանի հետ չեմ խոսել, չնայած ասելու բան էլ չկա։ Գիտես ինչ, Արսեն ջան, մի քիչ իմ մորդ հասկանանք էլի։ Վերջը ծնողը ամեն ծնող իր երեխայի լավն է ուզում, չէ՞։ Իսկ չի լինի, որ Արմանը իր անձնական կյանքը որոշի։ Աստված արդեն անարդար է եղել այդ աղջկա հանդեպ։ Ինչ կլինի, որ այդ աղջիկը երջանկանա։ Ես բան չեմ ասում։ Դե գիտես ինչ, ծնող ես էլի, ուզում ես իմանալ, բա դրա ծնողներն ովքեր են եղել, ինչացու են եղել, վերջը գեների հարց կա էլի, Արսեն ջան, հասկանում ես։ Ավտովթարից են մահացել իր ծնողները։ Աղջիկն 10 տարեկան է եղել։ Բա դրանց ցեղում ունես մի թասիբով մարդ չկար, որ այդ ողջ երեխուն պահեր։ Դե հիմա այդ մեր գործը չի։ Արման այդ աղջկա հետ երջանիկ է։ Մամային հասկացրու։ Ես չեմ ուզում մամային նեղացնեմ, բայց չեմ էլ ուզում աղբերս նեղվի։ Հա, դու այդ քո փորձից ես ասում, հա։ Չէ։ Ինչի իմ փորձից։ Դե չէ, պարզապես ուզում եմ ասել, որ մենք ստիպեցինք քեզ, որ դու Դինայի հետ ամուսնանաս, չէ՞ հիմա չեմ կարողանում ինձ ներել այդ բանը։ Բայց ես հիմա տեսնում եմ, որ Դինայի հետ ձեր հարաբերությունները լավացել են, բայց մեկ է, այդ ամեն ինչը այն ժամանակ կանցնի, երբ որ երեխա ունենաք, երբ որ դու ծնող դառնաս։ Պապ ջան, ես Դինայի հետ շատ երջանիկ եմ, հավատա։ Լավ, պապ ջան, ես գնամ, գործեր ունեմ։ Գնա, տղա ջան, գնա։ Իջնենք ճաշելու։ Հետո մի անգամից կգնանք դահուկներով սահելու։ Դու կարողանում ես, չէ՞։ Չէ, որտեղից երբեք չեմ փորձել։ Սար, կյանքում ամեն ինչ գոնե մի անգամ պետք է փորձել։ Պետք է։ Կարծում եմ պարտադիր է։ Լավ։ Լավ։ Ես վստահ եմ, որ ստեղ մենք շատ լավ կհանգստանանք։ Ամեն ինչից կտրված։
Բայց պետք է տակ հագնես, որ հանկարծ չմրսես։ Դե գնանք։ Պիտի գնանք։ Պիտի գնանք, սրտիկ։ Հավատս չի գալիս։ Գնանք։ Շնորհակալ եմ աղջիկս։ Չեք պատկերացնի, թե ես ինչքան շնորհակալ եմ, որ եկաք, որ լսեցիք ինձ։ Վերջապես սիրտս կարողացա բացել։ Ինչ որ մեկը գիտի քո հղիության մասին։ Դեռ ոչ։ Անգամ մորս չեմ ասել։ Ինչ ասեմ։ Ասեմ, որ մայր եմ դառնալու ու Արմանը էլ ինձ չի սիրում։ Այդ հարցը շատ հանգիստ կլուծվի։ Չէ, տիկին Էլիզա, նորից եմ կրկնում, ես չեմ ուզում Արմանի համար խնդիր դառնալ։ Ես կարող եմ հենց վաղն էլ վերադառնալ Ամերիկա ու իմ երեխուն մենակ մեծացնել, առանց Արմանի։ Այդ հարցը փակվեց։ Դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Մեր թոռը մեր թոռն է։ Պիտի մեր կողքին մեծանա, մեր երկրում։ Բայց իմ աշխատանքը Ամերիկայում է, այսինքն իմ ու Արմանի համատեղ բիզնեսը այնտեղ է։ Ադամը այստեղ հազարում մի բիզնես ունի։ Դու կմտնես ինչ-որ տեղ կաշխատես։ Եվ առհասարակ, դու ընդհանրապես մտածելու որևէ բան չունես։ Տիկին Էլիզա, ինչ լավ է, որ դուք կաք, որ խոսեցինք, սրտիցս մի տեսակ ծանրություն ընկավ։ Դե փառք Աստծո։ Դու իմ հեռախոսը համարոն ես։ Եթե ինչ-որ բան քեզ պետք լինի, անմիջապես ինձ կզանգես։ Անպայման։ Չամաչես։ Ինչ եղավ, քեզ վատ ես զգում։ Չէ, ուղղակի ես վերջերս ինչ-որ զգացմունքային եմ դարձել։ Դա նորմալ է, հղիությունից է։ Իմիջայլոց, տես, որ օրն ես ազատ, կզանգես միասին կգնանք բժշկի մոտ։ Բժշկի։ Հա, դու հղի ես, ու քեզ հետ ազոտվել է պետք, ու որպես հղի գրանցվել։ Լավ։ Իսկ քեզ հիմա ինչ-որ բան պետք է։ Չէ, ամեն ինչ կա, շնորհակալ եմ։ Ամեն դեպքում ես վարորդի հետ քեզ ինչ-որ բաներ կուղարկեմ։ Կարիք չկա, տիկին Էլիզա։ Իսկ հիմա ես պիտի գնամ։ Գործեր ունեմ։ Քեզ լավ նայիր։ Ուզում ես տղային տիրանը, մոր հետ ընկերություն արա։